Հայաստանում հուլիսի 1-ից վարորդները վարչական պատասխանատվության են ենթարկվում։ Եթե մեքենայի առջևի կողային ապակիների լուսաթափանցելիությունը 70%-ից պակաս է, ավելի պարզ ասած, տուգանվում են 25,000 դրամ մկեցված ապակիների համար։ Պարեկները նախապես էին զգուշացրել. Թաղանթը տեղում պոկելը տուգանքից չի ազատելու։ Փաստաբաններն էլ շտապում էին հակադարձել։ Օրենքը անտրամաբանականը եւ բոլոր հիմքերը կան իրավական հարթությունում բողոքարկելու համար։ Ես իմ արտադրություններով բազմիցս նշել եմ, ինչպիսի հիմքեր եւ հիմնավորումներ կարող են լինել տուգանքը վիճարկելու, դրանից առաջել գանգատարկելու համար։ Այս ընթացքում հարյուրավոր վարորդներ են տուգանվել, դիմել փաստաբանների, որոնք էլ ակտերը բողոքարկել են։ Մկեցված ապակիների համար նշանակված տուգանքի որոշումը բեկանվել է։ Ունիսի 11-ին քաղաքացի Արամ Մանուկյանի, ով հանդիսանում է իմ ընկերը, Արամ Մանուկյանը նկատմամբ կանգնել է տուգանք նշանակելու մասին վերսում։ Այն կողմը կանգնել էր գանգատ, գանգատը ներկայացել էր ոստիկանության բարեկային ծառայություն, քանի որ օրենքով հստակ ասում է, որ պետք է այդպիսի ակտերը ի սկզբանե բողոքարկվեն նախ բարեկային ծառայությանը, ապա նոր դրանց որոշումը ստանալուց հետո միայն վարչական դատարան։ Հատկանշական է, որ Պարեգի կազմած ակտը բեկանել է հենց Պարեկային ծառայությունը։ Փաստաբանն արդեն ստացել է որոշումը։ Փաստաբանի խոսքով բողոքարկման համար մի քանի հիմք կա։ Հիմքերից մեկը կարող է նշել, որ կառավարության որոշումը չի սահմանում, թե որն է այն չափը, որ մեքենաները եւ նրանց թաղանթները պետք է ունենան մեքենաբուծության տեսանկյունից։ Փաստաբանը շեշտում է, որ դատական ակտով ավարտական գործ առայժմ չկա եւ դեռևս վաղ է համարում այս մասին խոսել, բայց ակնկալում է, որ առաջիկայում հաղթական շատ գործեր են ունենալու։